Սպորտ էքստրիմը Վահագնի թաղամասում է։ Թաղամասի գոլֆ ակումբի տարածքում անցկացվում է ՍԻՐՈՂԱԿԱՆ ՀԵԾԱՆՎԱՍՊՈՐՏԻ ՀԱՅԿԱԿԱՆ ՖԵԴԵՐԱՑԻԱՅԻ ԵՐԵՎԱՆՅԱՆ ԳԱՎԱԹ ԽՈՐԱԳՐՈՎ երրորդ մրցաշարը։ Այսօր վարնի թաղամասում տեղի ունենալու ԵՐԵՎԱՆՅԱՆ ԳԱՎԱԹ երրորդ ՍԻՐՈՂԱԿԱՆ ՀԵՑԱՆՎԱՅԻՆ մրցաշարը, որին մասնակցում են տարբեր սիրողական հեծանվորդներ, եւ այս տարի առաջին անգամ մրցաշարի շրջանակներն ենք մեծացրել եւ մեր հրավերներով ներգրավել ենք տարբեր պետական կառույցներին, ընկերություններին, ովքեր իրենց հեծանվորդների միջոցով ներկայացել են նաեւ այս նախագծին։ Սա մեծ քայլ է հեծանվային մշակույթը առհասարակ ներմուծելու մեր առօրյա։ Մեկնարկ մասնակցում են ոչ միայն անհատ հեծանվորդներ, այլ նաև թիմեր, այդ թվում տարբեր պետական կառույցներից, որպիսիք են օրինակ ոստիկանությունը, գյուղատնտեսության նախարարությունը, տրանսպորտի եւ կապի նախարարությունը եւ այլն։ Նպատակը տրանսպորտային միջոցի այս տեսակի նկատմամբ առավել մեծ հետաքրքրություն առաջացնելն է եւ սպորտային ժամանցը։ Տպավորությունները շատ մեծ էին, շատ ուրախ եմ մասնակցության համար, տպավորված եմ, ամեն ինչ լավ էր։ Մրցուղին թե ասֆալտապատ և թե քարքարոտ հատվածներ ունի, երկարությունը մոտ 1.5 կիլոմետր է, որը մասնակիցները հաղթահարելու են 4 անգամ, ասել է թե 6 կիլոմետր, որոնք առանց վերելքների ու վայրեջքների չեն։ Ճանապարհի բարդությունն ու երկարությունը կարելի է կոմպենսացնել ուժերը խնայելով։ Միանգամից առաջ ընկնելը պարտադիր չէ։ Ռուսական ասացվածքն ասում է՝ «դանդաղ գնաս, երկար կգնաս»։ Այնպես որ ոչ մեկի ընթացքում յուրահատուկ արագություն չկա։ Սա սպրինտ չէ, որպեսզի միանգամից սեղմեն ոտնակներին ու հնարավորինս արագ ընթանան։ Մրցությունն ավելի շատ ուժային դիմադրողականության հետ է կապված։ Միաժամանակ պետք է ուշադիր լինել, որ մրցուղու խորթու բորդերը հեծանիվի անիվները չվնասեն։ Այլապես կարելի է անվահեցի վրա մնալ ու ստիպված դադարեցնել մասնակցությունը։ Պետք է նշենք նաև, որ մրցությունը բավական բազմամարդ է։ Չնայած կարծիք կա, որ ճիշտ մարքեթինգի դեպքում մասնակիցները ոչ թե տասնյակներ, այլ հարյուրներ ու գուցե հազարներ լինեն։ Փառք Աստծո, հեծանվասերներ մեր երկրում շատ կան։ Yeah!
կարելի ասել, որ բավականին մեծ ադրենալին էր եւ ուրախ եմ մասնակցության համար։ Լրիվ էքստրիմալ, լրիվ պրոֆեսիոնալ, ոնց որ արտասահմանում են, լրիվ հետ կարքի է, շատ բարդ է իրականում քշելը, որտեղ 4 կրուկ մոտավոր 6 կիլոմետրից ավել ճանապարհը ու լրիվ քարքարոտ ավազոտ է, գրեթե ասֆալտ տեղ չկա։ Մրցությունն ավարտին է մոտենում։ Առաջինները շուտով պատվո հարթակ կբարձրանան ստանալու վաստակած նվերներն ու շքանշանները։ Այսպիսով կայացավ Երևանյան գավաթ սիրողական հեծանվասպորտի երրորդ մրցաշարը Վարնի թաղամասում, որին արդեն բոլորս կանատեսը դարձանք և հաղթանակած հեծանվորդների և շատ սկսնակ հեծանվորդներ, ովքեր առաջին անգամ վայելեցին այս էքստրեմալ սպորտաձևը, քանի որ ինքը մրցուղին դա թույլ էր տալիս։ Բավարությունները հիանալի էր, ճամփեն բավականին բարդ էր, դժվար, բայց հաղթարեցինք։ Շնորհակալ եմ կազմակերպիչներից, միայն լավ տպավորություններ, շնորհակալություն։ Երևանյան գավաթ երրորդ հեծանվային մրցությունն ավարտվեց։ Եթե դուք հեծանվորդ եք, ապա կարող եք հետաքրքրվել 4-րդ փուլով։ Իսկ մեզ հետ կհանդիպեք հաջորդ ուրբաթ նույն ժամին Սպորտ Էքստրիմի եթերում։